Շնորհակալ եմ։ Փորձեմ կարճ ձևակերպեմ հարցերս, որ շատ մարդ հարցնի, հարցտամ։ Ուր է հասել Որոտանի վաճառքի գործարքը, ելնելով նաև այն փաստից, որ 15 թվականի բյուջեում Գերմանիայի զարգացման և ներդրումային բանկի միջոցով Հայաստանին և Որոտանի վերանորոգմանը տրամադրվելու է 323 միլիոն դրամ։ Եվ երկրորդ հարցը, 11 թվականին Հայաստանի խորհրդանը ընդունել է օրենք Սևանի մասին, Սևանի լճի էկոլոգիական համակարգի վերականգնման եւ այլն, լրի վերնագիրը չկարդամ, որտեղ երրորդ օրենքի երրորդ կետը ասում է, որպես որոշում, Եղվարդի ջրամբարի շահագործման մասին։ 2001 թվականից փաստավորումով ունեմ բոլոր նախընտրական ծրագրերի, Սեր Սարգսյանի ծրագրերի, հանրապետական կուսակցության ծրագրերի մեջ ընդգրկված է Եղվարդի կառուցման խնդիրը, այստեղ բոլոր անցած նախարարները էներգետիկայի դրա մասին ասել են, ջրի Անդրանիկ Անդրեասյանը ասել է, եւ այսօր բյուջեում Եղվարդի մասին Եղվարդ անունը գոյություն չունի։ Խնդրում եմ պատասխանել, ինչ վիճակում է Եղվարդի ջրամբարի շահագործումը, քանի որ այն չկա բյուջեում, եւ ուր է հասել Որոտանի վաճառքի գործը։ Շնորհակալ եմ։ Հարցին պատասխանի կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Խնդրեմ։ Որոտանի հեկերի հետ կապված, Որոտանի Կասկադի հետ կապված բանակցությունները շարունակվում են, մենք արմատապես վերանայում ենք այն պայմանները, որոնք նախկինում առկա էին, գործարքը ավարտված չէ, բանակցությունները շարունակվում են, սակայն բազմաթիվ հարցերով մեզ հաջողվել է գալ ընդհանուր մոտեցումների։ Ինչ վերաբերում է ջրամբարներին, ապա բոլոր 4 ջրամբարների ծրագրերը, ինչպես եւ նախկինում հայտարարել էինք, ընթացքի մեջ են եւ իրականացում են միջազգային կազմակերպությունների կողմից ֆինանսավորման միջոցով։ Արձագանքի համար Արամ Մանուկյան, երրորդ խոսափող։ Շնորհակալություն։ Որոտանի հետ կապված անցյալ տարի 5 միլիարդ էր ներդրումները գերմանացիների կողմից, դրանից առաջ 1 միլիարդ էր, հիմա այս տարի եկող տարի 300 միլիոն է, ստացվում է, որ մենք վարկ ենք վերցնում, մեր պարտավորությունները, մեր պարտքերը մեծացնում ենք եւ մյուս կողմից էլ դրա վաճառքի մասին ենք պայմանավորում։ Այսինքն մեր հաշվին, վարկերի հաշվին մեծանում է մեր արտաքին պարտքը նրա համար, որ դեր բանակցում ենք վաճառքի մասին։ Այդ մեկ եւ Եղվարդի հետ կապված արդեն որ երրորդ տարին է, նույն նախադասությունը հնչում էստեղ, ավելորդ է բացատրել, թե դրա անվտանգությունը Սևանի պահպանման խնդիրը, ընդհանրապես Հայաստանի գեր ջրամբարն է, բոլորս գիտենք դրա կարևորությունը, ինչքան կարելի է նույն բանը ասել տարիներ շարունակ է ամբյոնից, որ նախագծա նախահաշվարկային թվերն են իրականացում, բանակցություններին վարում, բայց իր կառավարությունը ի՞նչ անում, որ 14 տարվա ընթացքում, պարոն Հարությունյան, օրենքի կետը չի կատարում, ծրագիրը կարող է չհաջողվել, կարող է բանակցությունները անհաջող լինեն, բայց կարծում եմ, օրենքն եմ ասում, օրենքի կետը ձեր կառավարությունը, ձերը, նախորդը, նրա նախորդը չի կատարում, օրենք ջրամբարի շահագործման մասին։ Լավ, Սեր Սարգսյանի ծրագիր ձեզ համար արժեք չի, այդ մարդը 13 թվին հայտարել է, որ պետք է շինարարություն լինի, 13 թվին, բարեք այդ բանը, ինչքան կարելի է նույն բանը ասել ու ոչինչ ասել։ Շնորհակալություն, ես առնախ առաջի հարցի վերաբերյալ, երբ է կարելի է պարտք վերցնել և հետո վաճառել, այսինքն որևէ նորություն չի, իսկ ցանկացած բան, ցանկացած ապրանք, ցանկացած կազմակերպություն, որ վաճառվում է, մեջը ներդրումներ առած չեն լինում, իհարկե լինում են, լինում է նաև դեպքեր, երբ պարտք են վերցնում, ներդրումներ են անում ու հետո վաճառում են ձեռնարկությունը և բնականաբար այդ ամենը արտահայտվում է գնում, այստեղ որևէ զարմանալի բան չկա։ Ինչ վերաբերում է Եղվարդի ծրագրին, դուք իրավացի եք, որ երկար ժամանակ այդ ծրագիրը փաստացի դոփում էր տեղում, այս կառավարությանը ուղղելով հարց, ես կփորձեմ ձեզ պատասխանել հետևյալ կերպ։ Եկեք այս հարցին անդրադարձ կատարենք 2014 թվականի վերջին և վստահեմ, որ սա կլինի արդեն ոչ թե հարց, այլ ձեր կողմից արդեն կլինի հայտարարություն, թե ինչ իրական քայլեր կատարվեցին ոչ միայն Եղվարդի, այլ մյուս ջրամբարների կառուցման ուղղությամբ։ Այս կառավարությունը հայտարարել է դրա մասին և վստահեցնում եմ ձեզ, տարեվերջին ձեզ ոչ միայն ասելիքներ կունենա, այլ նաև ցույց տալու բաներ կունենա։ Շնորհակալություն։